Արմի Հանրապետության Գերագույն խորհրդի որոշումը Հայաստանի Հանրապետության անկախության հռչակման մասին Հավատարիմ մնալով Հայաստանի անկախության մասին հռչակագրին հենվելով մարդու իրավունքների եւ ազատ ինքնորոշման միջազգային նորմերի վրա նպատակ ունենալով ստեղծել ժողովրդավարական իրավական հասարակարգ հիմք ընդունելով 1991 թվականի սեպտեմբերի 21-ի ԽՍՀՄ կազմից դուրս գալու մասին անցկացված հանրաքվեի արդյունքները Հայաստանի Հանրապետության Գերագույն խորհուրդը հռչակում է Հայաստանի Հանրապետությունը անկախ պետություն Anunhor, Evorto, Evorto, Amen. Scordes serats merot, Uriara emes del, Ev scordes serats merot, Hachoriames, Amen. 1990 թվականի այս օրը օգոստոսի 23-ին Հայկական խորհրդային սոցիալիստական հանրապետության Գերագույն խորհուրդն ընդունեց Հայաստանի անկախության հռչակագիրը։ Անկախության հռչակագիրը հիմնվում էր Հայկական խորհրդային սոցիալիստական հանրապետության Գերագույն խորհրդի եւ Լեռնային Ղարաբաղի ազգային խորհրդի 1989 թվականի դեկտեմբերի 1-ի Հայկական խորհրդային սոցիալիստական հանրապետության եւ Լեռնային Ղարաբաղի վերամիավորման մասին համատեղ որոշման վրա։ Հռչակագրի ընդունումից 25 տարի անց անկախության ակունքներում կանգնած գործիչները նշում են, անկախության հասնելու ճանապարհը բարդ եւ խոչընդոտներով լի է եղել, սակայն դրա պահպանումն այսօր Հայաստանի համար կենսական նշանակություն ունեցող հարց է։ Անկախության հռչակագիրը մեր ժողովրդի կյանքում բավական կարևոր փաստաթուղթ է, բայց ինչպես կյանքը ցույց տվեց եւ ինչպես երևում է նաեւ այսօրվա իշխանությունների վերաբերմունքից, նա չընկալվեց այն որակով, ինչ որակով որ ասպարեզ էր իջեցվում։ Ես այդ ժամանակ ազգային ժողովի, այն ժամանակ Գերագույն խորհուրդ էր կոչվում, պատգամավոր էի, ընտրվել էի հերրակա կարգով, բայց անմիջականորեն ներկա չէի, որովհետև արտաքսման մեջ գտնվելով հետ վերադառնալու իրավունք չունեի, աշխարհի միակ պատգամավորն էի, այսինքն անձեռնմխելի անձը, ով չէր կարող լինել այն երկրում, որտեղ ընտրված է պատգամավոր։ Մի քանի օր առաջ շատ հետաքրքիր մի փաստաթուղթ եմ նկատել, բացահայտել, ավելի ճիշտ ինձ զուգարկեցին, որը նոր լույս է սփռում բոլոր երևույթների վրա։ 1988 թվականի, այսինքն 27 տարի առաջ, օգոստոսի 15-ին Գորբաչովը հրամանագիր է ընդունում բոլոր բռնի արտաքսված կամ քաղաքացիությունից զրկված մարդկանց, բռնի արտաքսված մարդասիրության չկար, միայն ես եմ եղել բռնի արտաքսված, կարելի է համարել նաև Սոլժենիցինին։ Հրամանագիր է ընդունում, որով մինչև 88 թվականի հունիս արտաքսված բոլոր քաղաքացիների նախկին քաղաքացիների քաղաքացիությունը վերականգնվում է։ Ուշագրավ է, որ այդ հրամանագրում հատուկ նշված է մինչև 88 թվականի հունիսը։ Ես արտաքսվել էի հուլիս ամսին։ Եվ ինձից հետո ուրիշ արտաքսված մարդ չի եղել։ Ամբողջ սովետական միությունում արտաքսվածներից միայն ես է, որ հետևողականորեն պայքարում եմ վերադառնալու համար։ Գորբաչովը հրամանագիր է ընդունում, բայց այդ հրամանագրում բոլորի անունը կա, նույնիսկ Բուկովսկու, չեմ խոսում Սոլժենիցին և արվեստի մշակույթի գործիչներ, բացի իմ անունից։ Երբ այդ ամենը համադրում իմի եմ բերում, ես հասկանում եմ, որ դա պատահականություն չէր։ Գորբաչովը մի կողմից արձագանքում էր այն բանին, որ տեսեք, դուք ուզում եք, որ ես դեմոկրատիա հաստատեմ, արտաքսվածներին վերադարձնեմ, թույլ տամ վերադառնալ։ Ես դա անում եմ, բայց Հայրիկյանի հերթը դեռ չի հասել։ Եթե իմ հերթը հասած լիներ, նշանակում է ես Անկախության հռչակագիր ընդունելիս Հայաստանում կլինեի։ Ես այստեղ կլինեի, հերրակա չէի մասնակցի Գերագույն խորհրդի նախագահի ընտրություններին։ Ես բազմիցս ասել եմ, որ իմ հասուն կյանքի, ես այդ ժամանակ 55 թիվը մեջ ժամանակ 35 տարեկան եմ, նոր ընտրվել եմ Գերագույն խորհրդի պատգամավոր, ընտրվել եմ հարավարևմտյան զանգվածում, իրական, արդար, ընտրությունների արդյունքում, երկրորդ փուլում, երբ որպես դպրոցի տնօրեն, հա, ես կարողացա փաստորեն իմ ուժերով, չէ, ընտրողին, հա, ներկայանալ եւ ստանալ ընտրության քվեն։ Այդպես ձևավորվեց, այդպեսի մենք արդեն Գերագույն խորհուրդ էլ չունեցանք, որ կասկածի տակ չեր առնում, ի վերջո մենք զգում էինք այդ ուժը, որ ստացել ենք քվեն մարդու, հա, եւ 90 թվականին հայտնի պատմական արագընթաց զարգացումների արդյունքում օգոստոսի 23-ին մեզ ուրիշ բան չէր մնում, քան այդ մեր առաջին բանում, արդեն լիագումար նիստում, նստաշրջանում հռչակել Հայաստանի Հանրապետության անունը մենք դրել ենք անկախության գործընթացի սկիզբը, որովհետև խորհրդային միությունը իրավական առումով կար, դեռ չէր փլուզվել, չէ, եւ շատ ուզում էինք, որ ամեն ինչ լինի իրավական այդ գործընթացի շրջանակում, լինի անցնցում, անկասկած, ինչպես ասում են, հա, բայց բոլոր դեպքերում երբ որ տեքստը կարդում ենք անկախության հռչակագրի, դա արդեն ինքնիշխան, ժողովրդավարական, չէ, պետության սահմանադրությունն է։ Այդ հռչակագիրը իրականում մինի սահմանադրություն է։ Մի կողմից կա սոցիալիստական Հայաստանը, որ վերափոխումը կոչվում է Հայաստանի Հանրապետություն, մի կողմից կա խորհրդային միությունը, բոլորը տեսնում են դրա փլուզումը, բայց ուզում ես դրա փլատակների տակ չմնալ, բայց մյուս կողմից նայեք հռչակագիրը, նայեք Գերագույն խորհրդին, արդեն ինքնիշխան պետության լիիրավ պատասխանատվությունն է ստանձնում իր բանակով, ոստիկանությամբ, իր արտաքին քաղաքականությամբ, իր նոր տնտեսությամբ, նոր բաց հասարակությամբ եւ այլն։ Դա սահմանադրություն է, շատ պարզ գրված, որը հետո կարծում եմ շատ լավ ուղենիշ եղավ, կողմնացույց եղավ, շատ լավ կազմակերպեց հետագա այդ օրենսդրական ուրեմն ամբողջ աշխատանքը, որով մենք գնացինք։ Այդ օրը ես դեռ ընտրված չէի պատգամավոր, Հրանտ Բագրատյանի հետ էինք քվեարկում մենք, ինչ-որ է սեպտեմբերի 30-ին ես նոր դարձա պատգամավոր։ Անշուշտ օգոստոսի 23-ը շատ կարևոր շրջադարձային փուլ էր մեր նորօրյա պատմության ընթացքում։ Դա լիճում չեմ եղել, բայց այդ անհրաժեշտությունը անկախության հռչակագրի ընդ որում ասեմ, որ բովանդակային առումով էլ բավականին ճիշտ էր այդ օրերի տիրույթում խորհրդամիջում դեռ ճիշտ հռչակագիր էր, անհնար էր չողջունել այդ ակտը։ 25 տարիների ընթացքում ձեռքբերումների մասին ես չեմ ուզում խոսել, բայց ցավով ուզում եմ նշել այն կորսվածը, որը որ հնարավոր էր չկորցնել։ 25 տարիների ընթացքում, եթե այդ այն ինչ որ ես համարում եմ, որ հիմնական սուբյեկտիվ պատճառներով է կորսվել, ես ցավալի է, որ կորսվել է։ Այլ պարագայում մենք մեր ժողովուրդը այլ վիճակում կլիներ այսօր։ Եվ ցավալի է նաև, որ հենց առաջին 1-2 տարիների ընթացքում պատերազմ, ցուրտումութ, շրջափակում եւ Անկախության անհրաժեշտության գիտակցությունը ժողովրդի մեջ սա պետք է ֆիքսել, պետք է ասել, պետք է խոստովանել։ Հենց այդ տարիներին կոտրվեց ու նորից բարդույթավորվեց մեր ժողովուրդը։ Ես պետք է ասեմ, որ բավական հեռու էի այդ խմբագրական կազմից եւ կարծում եմ, որ դա ճիշտ էր, որովհետեւ չափազանց կարևոր բան էր տեղի ունենում, ես այն ժամանակ նոր էի վերադարձել կալանավայրից, գուլագից և անշուշտ ծայրահեղական վիրավորվածի, վրդովվածի և միանգամից բանտային ռեժիմից հետո, երբ որ տեսնում ես այս չափ ազատություններ, արդեն քանի տարի պերեստրոյկա էր գնում, այդ ազատությունների մեջ իմ կարծիքով ես կարող եմ և ոչ համարժեք Մասնակցություն, իմ մասնակցությունը ոչ համարժեք նախադասությունների կարող էր բերել, լավ արեցին նրանք, ովքեր որ դա անում էին, որ ինձ մասնակից չդարձրեցին, որովհետև ես լուրջ մասնակցություն իրականում չէի կարող ունենալ, Բայց շատ հետաքրքրված էի, ես այդ ժամանակ արդեն գերագույն խորհրդի պատգամավոր էի եւ ուզում էի ինչ-որ ձևով օգնած լինել, մասնակցել հայկական պետության վերականգնման։ Ես կարծում եմ, որ ոչ թե հայկական պետությունը մենք ստեղծում ենք, այլ վերականգնում ենք կորուսյալ, կորցրած պետությունը։ Ու շատ հուզված էի, շատ լավ ժամանակներ էր, ընդհանրապես իմ պատկերացումով մինչև հիմա իմ կարդացած ու լսած ամենալավ փաստաթուղթը սովետական սոցիալիստական Հայաստանում ստեղծված ամենալավ տեքստը դա է Հայաստանի անկախության հռչակագիրը։ Եռագույնի դեմ այսպես կոչված Ղարաբաղ կոմիտեն կամ նախկին հետագայում հրշականները ընդվզում էին, որ եռագույնը կխանգարի, կարծես թե որևէ ազգի համար անկախությունից ավելի կարևոր բան կա։ Ուրեմն Ղարաբաղ կոմիտեում, երբ որ իհարկե բոլորս էլ գիտենք, որ դրոշակակիրը Պարուլ Հայրիկյանը ինքը ԱԻՄ-ը եւ համարվում էր կոնկրետ հենց Պարուլի ու խոսակցությունը ես համոզված եմ, որ Պարուլը չի հերքի իմ եւ իր զրույցը, այսինքն անկախության վերաբերյալ ես վերապահումն էի ունեի այն ժամանակ։ Ինչ առումով եւ ոչ թե ես անկախություն չէի ուզում, լավ, ավելի կոնկրետացնեմ, ես ասում եմ անկախությունը հարաբերական հասկացություն է։ Եվ այսօր էլ եմ ես այդ կարծիքին։ 2013 թվականի սեպտեմբերի 3-ին Հայաստանի նախագահ Սերժ Սարգսյանը 3.5 տարի Եվրամիության հետ ասոցացման համաձայնագրի շուրջ բանակցություններ վարելուց հետո հայտարարեց, որ Հայաստանը ցանկություն ունի անդամագրվել Մաքսային միությանը։ Չնայած Հայաստանն այդպես էլ պաշտոնապես չանդամագրվեց այդ միությանը, բայց այս տարվա հունվարի 2-ից դեռևս 2014 թվականի դեկտեմբերի 4-ին ազգային ժողովի մեծամասնության կատարած կողմ քվեարկության արդյունքում Հայաստանը Ռուսաստանի նախաձեռնած Եվրասիական տնտեսական միության անդամն է։ Այս փաստը թե որոշման ընդդիմադիր եւ թե անգամ իշխող կուսակցության ներկայացուցիչների կարծիքով Հայաստանի ինքնիշխանության եւ անկախության որոշակի կորուստ է։ Ես մի քանի անգամ առիթ ունեցել եմ ասել, որ չկա ուժ, որ ինձ տանի ԵՏՄ-ը, հա, ես ապրում եմ Հայաստանի Հանրապետությունում, գործում եմ անկախության հռչակագրի այդ ոգով 1995 թվականի սահմանադրության այդ ամբողջ ուժով, այդպես ասենք, գործում եմ Հայաստանի Հանրապետության քաղաքացու անկախ իմ զբաղեցրած պաշտոններից պատասխանատվությամբ, ես որպես Մխիթար Սեբաստացի կրթահամալիրի տնօրեն հրաշալի պատկերացնում եմ, որ լիքը խնդիրներ կան, որոնք այս ընթացքում, այս 25 տարվա ընթացքում ոչ թե լուծեցինք, այլ հեռացանք, մխրճվեցինք, հատկապես որպես կրթահամալիրի տնօրեն ես տեսնում եմ, որ կորցրեցինք պատվիրատուին, այդ բաց հասարակության պատվիրատուին, որը հստակ, որովհետև կրթությունը ինքը ներդրում է մարդու, ընտանիքի, անհատի, հասարակության ներդրումն է, երկարաժամկետ ներդրումն է, ընդ որում պատվիրատուն հստակ է, պետք է ասի, պետք է համաձայն լինի, դու որպես կատարող, պետք է համաձայն լինես, որովհետև միասին եք այդ գործը կատարում, որ դա արվում է հանուն Հայաստանի Հանրապետության։ Դուք գիտեք, որ հենց առաջին օրը դեռ սեպտեմբերի 3-ին մի քանի տասնյակ մարդկանցով, բայց մենք առաջինն էինք, որ դրա դեմ ընդվզեցինք, դրա հիման վրա ես նույնիսկ շատ լրջորեն խոսել եմ նախագահի հրաժարականի անհրաժեշտության մասին, որովհետև այդպիսի արմատական փոփոխություններ մարդ կատարելու իրավունք ունի։ Բայց երբ դու խոսում ես ժողովրդի հետ, երբ ընտրվել ես այլ ծրագրով եւ հետո փոփոխություն ես կատարում, դու պիտի հրաժարական տաս, նույնիսկ հացադուլով եմ դա ուղեկցել։ Բայց մի բան պիտի արձանագրենք, երբ պետությունը իսկապես դառնում է անկախ, նրա կարգավիճակը արդեն դառնում է իր կարգավիճակում գտնվող նաեւ աշխարհի մյուս պետությունների խնդիրը։ Բարեբախտաբար մենք դարձանք միջազգային իրավունքի ենթակա։ Միջազգային իրավունքի ենթակա չդարձանք անկախության հռչակագրով, այլ դարձանք այդ ողջ գործընթացի արդյունքում, որի հիմնական ինչպես ասում են, հիմնական մեխը ինքնորոշման հանրաքվեն էր 91 թվականի սեպտեմբերի 21-ի։ Անկախությունը ունի երկու, ինչպես ասում են, երկու կողմ՝ իրավական եւ փաստացի։ Փաստացի մենք մեր անկախությունը կարող եմ ասել լիարժեք կորցրել ենք։ Այն պահին, երբ ռուսների պահանջով Գազամուղի Պարսկաստան-Հայաստան Գազամուղի տրամաչափն էր որոշվում, անգամ քննարկման առարկա դառնում, այդ պահին Հայաստանի իշխանավորները եթե մարդ լինեին, պիտի ասեին մենք փալաս ենք, մենք իրավունք չունենք այս երկիրը կառավարել։ Բայց չեմ խոսում այն բանի մասին, որ Հայաստանը դեպի լույսը գնալու փոխարեն գնաց դեպի կեղտն ու խավարը։ Նկատել եմ սեպտեմբերի 3-ի որոշումը 13 թվականի, որը մեր ժողովրդի որոշումը չէ։ Այդ օրերին մենք հարցում ենք անցկացրել շատ հստակ ժողովրդի 73%-ը կողմեր, նույնիսկ այն մարդիկ, ում հարազատները Ռուսաստանում աշխատում են, կողմ են այն ժամանակ կողմ էին եվրոպական միության հետ համագործակցության խորացմանը, պահպանելով իհարկե բնականոն հարաբերություններ բոլորի հետ, նաև Ռուսաստանի։ Բոլշևիզմի զոհերը Ռուսաստանում արդարացվեցին, Հայաստանը չարդարացվեց, գոնե մենք չդիմեցինք, պետք է ասենք, որ մենք դա չենք ճանաչում։ Հենց որ դա լիներ, այլևս ոչ մի անգամ, որ Ռուսաստանը չէր փորձի մեր ինքնիշխանությունը սահմանափակել։ Հիմա մենք կիսաբերան թաքնված, այսպես շշուկով դատապարտեցինք բոլշևիզմը, իմպերիականությունը դատապարտեցինք, ու հիմա դարձանք նորից, կարծես թե վերադառնում են հին ժամանակները։ Այդ դուք ասում եք դրսից խոչընդոտում են, թե չէ, իհարկե խոչընդոտում են։ Ինչպես կարող են չխոչընդոտել։ Բացարձակ անկախություն անհնար է երկրագնդի վրա, գոյություն չունի։ Այլ բան է, որ այդ իսկ պատճառով այսօր էլ նորից կրկնում եմ, որ անկախությունը հարաբերական հասկացություն է, այսինքն պետության համար։ Եթե մենք չունենք ռեսուրսներ, կոնկրետ ասենք հումքային ռեսուրսներ, գազ, նավթ եւ այլն, չէ՞, ինչ որ տեղից կախված ենք, անպայմանորեն ենք կախված։ Հիմա ինչպես անենք, որ այդ հարաբերական կախվածությունը ավելի նվազի։ Նորից ու նորից մեր հավաքական կարողության կիրառման անհրաժեշտությունն է առաջանում։ Ոչ միայն Եվրասիական տնտեսական միության անդամագրումն, այլ նաև վերջին շրջանում իշխանությունների նախաձեռնած համանadrական բարեփոխումները մեր զրուցակիցները քննադատում են, ասելով, որ այն եւս վտանգավոր է Հայաստանի անկախության համար, եւ հատկապես կայուն մեծամասնության դրույթն անկախացած Հայաստանին հետ է մղում նորից խորհրդային միության ժամանակաշրջան։ Վերջին հաշվով այս սահմանադրությունը նոր սահմանադրության նախագիծը, որով որ այս քանի օրն է պաշտոնականը հրապարակվել, դա նույնիսկ այնքան այդ Ֆրեյդը իզուր չէ, նույնիսկ բոլշևիկյան է, մեծամասնություն, կայուն մեծամասնություն, մեծամասնություն բառը քաղաքականության մեջ պետք է չօգտագործվի, դա հիշեցնում է բոլշևիզմը, գոնե հայերս պետք է դա չօգտագործենք, ուրեմն կայուն մեծամասնությունը բացառում է մրցակցությունը, իսկ ժողովրդավարությունը մրցակցային է, մեր հռչակագրի մեջ գրեթե բոլոր կետերում, այդ 12 կետերում կա, որ Հայաստանը իրավական պետություն է, մրցակցային պետություն է, օրենսդիր մարմին, անկախ, գործադիր մարմին եւ դատական մարմին։ Հայաստանի Հանրապետությունը այս 25 տարվա մեջ ոչ մի անգամ չդարձավ իրավական պետություն, որտեղ առաջի օրվանից դատական համակարգը նշանակովի է եղել, կախված եղել, այսինքն մենք ունեցել ենք կիսանախագահական, կիսաիրավական պետություն եւ կիսաբոլշևիկյան, որտեղ եթե բոլշևիզմը կարող է սահմանադրության տեսքով վերադառնալ ու մեզ պարտադրել մեկ ընտրովի իշխանություն, գոյություն չունի գործադիր իշխանության տարանջատումը, գոյություն չունի դատական իշխանության տարանջատումը այս նոր սահմանադրությամբ։ Սա կարծում եմ, որ չեղյալ է համարվում դրանով, չեղյալ ենք համարում այս սահմանադրությունով, չեղյալ ենք համարում Հայաստանի Հանրապետության անկախության հռչակագիրը, չեղյալ համարով սահմանադրության նախագիծը։ Սահմանադրության գլխավոր մասնագետն ասում է, պիտի գնանք դեպի բացարձակ ժողովրդավարություն, այնտեղ հատուկ հետին նկատառումներով առաջնորդվող մարդիկ և տխմարներ խոսում են այսպես կոչված խորհրդարանական համակարգի և այլ ապուշությունների մասին։ Կանցնեն տարիներ, տասնամյակներ, էլի այսպես ինչ-որ մեկը կասի, բայց Հայրիկյանն ասում էր, չէ որ ինքը դրա գլխավոր մասնագետն էր, չէ որ ինքը նույնիսկ պաշտոնապես է եղել Սահմանադրական բարեփոխումների հանձնաժողովի նախագահը, ինչի չենք լսում։ Այդպիսի մի բան էլ եղել է 90-ական թվականներին։ Անկախության հռչակագիրը, քանի որ որպես փաստաթուղթ հենվում էր մեր անցյալի ձեռքբերումների, մեր պայքարի արդյունքների արտահայտիչն էր, դա կարևոր փաստաթուղթ էր մեր ժողովրդի համար, բայց քանի որ նա այդ փաստաթուղթը, այդ ծրագիր փաստաթուղթը հայտնվեց այնպիսի մարդկանց ձեռքին, որ անկախության հետ ոչ մի կապ չունեն Եվ միակ նրանց միակ երազանքն այն էր հավանության արժանանալ Քրուշկովի նման տականքների, նրանց հավանության արժանանալ։ Դրա համար անկախության հռչակագիրը այն դերակատարությունը չունեցավ եւ մինչեւ այսօր չունի, ինչ որ մենք ակնկալում էինք։ Անկախության սերունդն այսօր չի կարող անտարբեր մնալ երկրում տեղի ունեցող իրադարձությունների նկատմամբ։ Մեր զրուցակիցները նշում են, որ պայքարի տարբեր օջախներում երիտասարդների ցույց տված ակտիվությունը վկայում է այն մասին, որ այս սերնդի համար ազատ, անկախ եւ ինքնիշխան Հայաստան ունենալը բարձրագույն արժեք է։ Ես էլ եմ չէ սերունդ անկախության, ես շարունակում եմ մնալ անկախության սերունդը։ Ես այդ սերունդն եմ, այդ իմ կյանքն է, եւ շատ լավ է, որ իմ երեխաները, ասենք այդպես իմ շրջանավարտները, իմ երեք աղջիկները, Լիլիթը, Շուշանը, Տաթևը, նրանք էլ այդ սերունդն են, Դավիթը հիմա Բլեան այդ սերունդն է, բոլորս մի սերունդ ենք, հա, եւ այս սերունդների համերաշխության բանից չես փախչի, որտեւ խնդիրները դրանք դրված էին, մենք ենք դրել, մենք ենք ձևակերպել, դրանք արհեստական խնդիրներ չէին, համաձայնեք, դա մեր կյանքն է, մեր նոր էս արդիական բանում մեր կյանքն է եւ դրանից ոչ կարող ենք փախչել, ոչ կարող ես թոթափել, գցել, մնադ գալ, ոչինչ քեզ չի փրկի։ Իհարկե երիտասարդությունը ազգի ապագան է եւ առողջ երիտասարդությունը այն հիմքն է, նաեւ այն առաջատար ուժը, որը պիտի հարցեր լուծի։ Ճապոնական մի ասացված կա, կարծեմ ճապոնական, ասում է ավելի հեշտ է գտնել 1000 զինվոր, քան մեկ գեներալ։ Այսօր խոսքը զինվորներին չի վերաբերում։ Զինվորներ ենք բոլորս։ Կարևորը ճիշտ գեներալի գտնելը։ Եվ մեր Պորտուգալիայի խոսքերը հիշեմ, ընդհանրապես երիտասարդության մասին խոսքերից ինքը ասում է երիտասարդության ուժը շատ կարևոր է, բայց առանց գեներալի երիտասարդները ընդամենը զոհեր են։ Ես ոչ միայն երիտասարդության հավատում եմ մեր բոլորի առողջ բանականությանը։ Հեռանկար անպայմանորեն կա, եւ ես համոզված եմ, որ հենց որ մարդը ազատ լինի, խոսքս վերաբերում հայ մարդուն, խորապես կհասկանա եւ այդ անկախության պայմաններում ինքը հրաշք գործի, հրաշք կներ։ Անկախության արդյունք են մեր շախմատի հավաքականի, Հայաստանի, չենք ունենալու այդ հավաքականը, եթե անկախ երկիր չլինենք։ Մեր մյուս նվաճումները, նորից Հայաստանի դրոշի ներքո, մեր ֆիզիկները, եթե առաջ միայն տանում էին, ասենք, մեր լավ կադրերին, գնում էին միայն ֆիզիկներ, կենտրոնը Մոսկվան, հավաքագրում ու ուղարկում էր, տանում էր իր մոտ։ Հիմա եւ Օքսֆորդում, եւ Քեմբրիջում, եւ աշխարհի տարբեր բուհերում մենք ունենք կադրեր, որոնց համար, ասենք, Անգլիայի թագավորական տունն է փայփայում այդ կադրերին։ Աշխարհը մեր համար բացվեց։ Բացվեց եւ մեր ժողովրդին, մեր գենին դրսեւորելու մեծ հնարավորություններ ընձեռեց։ Ինչը մենք դեռ պիտի վայելենք։ Եվ դրանով համոզված եմ։